Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է, այսօր արդեն հուլիսի 28-ն է եւ այս հաղորդման ընթացքում Հայաստանից շատ թեմաներ ունենք խոսելու, հիմնական ուշադրությունը Պուտին-Փաշինյան հեռախոսազրույցի վրա է, կարևոր թեմաները մեզ ուզող այստեղ են, ինչ հարց է բարձրացրել Փաշինյանը, ինչ է պատասխանել Պուտինը, ինչ հարց է բարձրացրել Պուտինը Փաշինյանի առջև Այս հիմնական հարցերն են, որ մտահոգում են թե Հայաստանի վարչապետին, թե Ռուսաստանի եւ կարծում եմ Հայաստանի բանակցությանը նույնպես։ Սախարովան երիտասարդական ֆորումի ժամանակ երկին անդրադարձել է Հայաստանին, այս հարցը նույնպես կխոսենք հապկին, ինչու հապկը չի օգնել։ Փորձեմ կարճ անոնսավորել, որովհետեւ կարևոր է։ Հակակոռուպցիոն կոմիտեն հրապարակել է արդեն ամբողջական զեկույց, թե քանի հոգի է ձերբակալվել, քանի հոգու նկատմամբ քրեական գործ կա, ինչ փլում են այդ քրեական գործերը, սա էլ կարծում եմ կարևոր հարց է։ Ռոսսելխոզնաձորից քրկին կա հայտարարություն, որ իբր Բելարուսով հայկական ծաղիկ է փորձել Հայաստանը տեղափոխել Ռուսաստան։ Մնացած հարցերը արդեն վերաբերվում են Ուկրաինային, Զելենսկին գտնվում է Միացյալ Նահանգներում, հանդիպելու է Թրամփի հետ, դրանից առաջ Մեծ Բրիտանիայում էր, այնտեղ հանդիպում էր նոր վարչապետի հետ, Մոսկվան կրկին գրոհի տակ է, հարվածներ է հասցրել Ուկրաինան 390 անթաչուցող սարքերով գրոհել է Մոսկվայի վրա, էլի հետաքրքիր հարցեր կան Միացյալ Նահանգներից Նետանյահուն էլ է հաստատի Միացյալ Նահանգներում Թրամփի հետ է հանդիպելու, Թրամփը բազմաթիվ հայտարարություններով է հանդես եկել, բոլոր հայտարարություններում միանշանակ չենք անդրադառնա կարևորներին մասամբ կամ կարևորներին կանդրադառնանք հաջորդ կարևոր հարցերից մեկը, որը որ կարծում եմ առանձին ուշադրության կարիք ունի, Իրանի գործողություններն են Իրաքում, շարունակական բնույթ են կրում Իրանի գործողությունները Իրաքում քրդերի դեմ, եւ հիմա նաեւ տեղեկություն կա Իրաքից, որ իբր Ուկրաինան նույնպես ներկա է Իրաքում, ինչ որ գործողություններ է նախապատրաստել եւ այլն այդպես շարունակ։ Սա հետաքրքիր հարց է, կարելի է կապել քրդերի ակտիվության հետ եւ Իրանի ակտիվության հետ Իրաքի մասով։ Իսկ ասում ենք մեր հաղորդումը անպայման լայքեք սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք, եթե չեք բաժանորդագրվել, որ վաղը հանկարծ չկորցնեք մեր ալիքը իմիջայլոց ճիշտ կլինի նաև բաժանորդագրվել մեր Telegram-յան ալիքին։ Telegram-յան ալիքը մասամբ ակտիվ է, բայց սա հնարավորություն է, որպեսզի ապագայում հանկարծ չկորցնեք մեր YouTube-յան ալիքը, ով գիտե, եթե միայն YouTube-յան ալիքի վրա հենվենք, վաղը ոչ ոք չգիտի ինչ կլինի։ Դրա համար կարծում եմ կարևոր է բաժանորդագրված լինել Facebook-յան էջի վրա, չնայած որ Facebook-ում կրկին պասիվացել եմ վերջերս, Facebook-ը շատ տարօրինակ իրեն պահում, մեկ տարածում է մեր նյութերը, YouTube-ը ընդհանրապես չի տարածում, չի ցուցադրում, եթե լինքով էլ կիսվես, կարող է 1-2 լայք էլ չհավաքի, չի ցուցադրում Facebook, այսինքն ալգորիթմները շատ տարօրինակ են, ինչ որ արգելափակումներ կան էջից վրա, բայց այնուամենայնիվ ճիշտ կլինի նաև Facebook-ին բաժանորդագրվել, որովհետև մեկ-մեկ այնտեղ էլ շատ կարևոր տեղեկություններով ենք կիսվում։ Սկսենք։ Ուրեմն 3 տեղեկություն ստացանք, որ հեռախոսազրույց է տեղի ունեցել Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի միջև։ Կրեմլը ասում է, որ հեռախոսազրույցը տեղի ունեցել հայկական կողմի նախաձեռնությամբ։ Սա նշանակում է այն, որ այնուամենայնիվ Պուտինը չշնորհավորեց Փաշինյանին։ Մենք այս հաղորդագրությունների մեջ նաեւ չենք տեսնում, որ Պուտինը շնորհավորել է Փաշինյանին խորհրդարանական ընտրություններում հաղթանակ տանելու կապակցությամբ։ Սա կարևոր է շեշտել, այնպես չէ, որ մենք կարիք ունենք Ռուսաստանի շնորհավորանքների, ես գիտեմ, որ հիմա այդպիսի մեկնաբանություններ կլինեն, չէ, ուղղակի պետք է արձանագրենք փաստը եւ անցնենք առաջ։ Բայց այն, որ հեռախոսազրույցը կայացել է, սա նշանակում է, որ Պուտինը ուզի թե չուզի ստիպված է ճանաչել Հայաստանում տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունները։ Հիմա թե ինչ են խոսել Փաշինյանը եւ Վլադիմիր Պուտինը։ Քանի որ Փաշինյանն է հիմնական զանգահարողը եղել եւ հայկական հաղորդագրությունից մենք հստակ տեղեկանում ենք առաջին մասում, որ մեզ հետաքրքրող հարցերը հայկական ապրանքների նկատմամբ ռուսական էմբարգոն է,
Փաշինյանը հստակ Պուտինի ուշադրությունն է սևեռել այն հարցի վրա, որ սա արդեն խախտում է երկկողմանի պայմանավորվածությունները Ռուսաստանի եւ Հայաստանի միջեւ, որոնք որ կան ապրանքների վերաբերյալ, եւ երկրորդը խախտում է Եվրասիական տնտեսական միության ընդհանուր կանոնադրությունը, քանի որ Հայաստանը լիիրավ անդամ է Եվրասիական տնտեսական միության եւ հետեւաբար ինչ անում է Ռուսաստանը, խախտում է թե երկկողմանի պայմանավորվածությունների, թե ԵԱՏՄ-ի պայմանավորվածությունների։ Դրանից բացի հայկական հաղորդագրության մեջ շեշտվում է, որ երկու կողմերը քննարկել են հնարավոր հանրակրվեն Հայաստանում Եվրամիության անդամակցության մասով, բայց այն բանից հետո, երբ որ Հայաստանը կդիմի պաշտոնապես դառնալու տեխնացու երկիր Եվրամիության անդամակցության համար։ Այսինքն նախ պետք է դիմես, որ քեզ ճանաչեն տեխնացու երկիր պաշտոնապես։ Հետո նոր արդեն անցկացնես հանրակրվե, բայց ռուսները ասում են չէ, հենց հիմա անցկացրեք հանրակրվե։ Կրեմլի մամլո ծառայությունից մեզ հայտնում են, որ հայկական կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցած հեռախոսազրույցի ժամանակ Ռուսաստանի նախագահը բարձրացրել է իր համար ամենակարևոր հարցը Աստանայում Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովում Բելարուսի, Ղրղստանի, Ղազախստանի եւ Ռուսաստանի ղեկավարների ընդունած համատեղ հայտարարությունը Ռուսաստանի ճնշմամբ, Ռուսաստանի գրած տեքստով, սա կարևոր է շեշտել, որը վերաբերվում էր Հայաստանին եւ Հայաստանի անդամակցությանը Եվրամիությանը, որով որ փաստացի պահանջեցին Հայաստանից անցկացնել հանրակրվե։ Եվ այդ հաղորդագրության մեջ շեշտվում է, որ զրույցի ընթացքում մասնավորապես ընդգծվել է Հայաստանում հնարավորինս սեղմ ժամկետներում, սա Պուտինի պահանջներ, կրկին Պուտինը այդ պահանջը հնչեցրել է Եվրամիության միանալու կամ Եվրասիական տնտեսական միության կազմում մնալու հարցով համազգային հանրակրվե անցկացնելու անհրաժեշտությունը։ Պարզ է, չէ՞, մենք բարձրաձայնել ենք հայկական ապրանքների նկատմամբ էմբարգոյի հարցը, ԵԱՏՄ-ի կանոնների խախտումը, իսկ Պուտինը հակադարձել է, ասել է, որ չեք հիշում, մենք ինչ որոշում ենք ընդունել Աստանայում մայիսի 29-ին Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովին, Փաշինյանն ասել դու հիշեցնում ես ԵԱՏՄ-ի կարգավորումների մասին, մենք ընդունել ենք հայտարարություն Բելարուսի, Ղրղստանի, Ղազախստանի հետ միասին, որը վերաբերվում է Հայաստանին եւ հանրակրվեին Եվրամիության մասով։ Այս երկու հաղորդագրությունները, եթե մենք ընդհանուր վերցնում ենք, շատ հստակ ու պարզ է դառնում, որ Ռուսաստանը չի ցանկանում փոխել իր քաղաքականությունը։ Ես մի քանի օր խոսում եմ այն մասին, հատկապես նրանից հետո, երբ որ հայտնի դարձավ, որ հայկական կաթնամթերքի նկատմամբ նույնպես էմբարգո մտցվեց։ Սա առաջին դեպքն էր ընտրություններից հետո, որը որ բավականին հնչեղ ստացվեց, հնչեղ դարձավ, որ Ռուսաստանի սելխոզ այդ սելխոզնաձորը ինչ էր շարքելում է հայկական կաթնամթերքի մուտքը Ռուսաստան, իբր ինչ որ վնասատուներ են կրկին հայտնաբերել, վարակված կաթ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ Փաշինյանը երբ ասում էր, թե ինքը Միշուստինի հետ պայմանավորվել է եւ բոլորը կտեսնեն կամ չեն տեսնի այդ պայմանավորվածությունների արդյունքները, մենք արդեն տեսնում ենք պայմանավորվածությունները անիմաստ էին։ Փաշինյանի մեկնելը Ռուսաստան նույնպես որևիցե էֆեկտ չունեցավ, ես ահա կողքից կարող եմ այդ ամենը դիտել եւ հստակ արձանագրել, որ այդպես է երևում։ Թե ինչ վերջնական պայմանավորվածություն է ձեռք բերվել երեկվա հեռախոսազրույցի ժամանակ, որևիցե ակնարկ նույնիսկ չկա հաղորդագրությունների մեջ, թե ռուսական հաղորդագրությունների մեջ, հաղորդագրության մեջ եւ թե հայկական։ Երկկողմ հարաբերությունները քննարկվել են կա այդտեղ շեշտված, բայց որևիցե ակնարկ, որ ինչ որ արդյունք գրանցվել է, այն ինչ-որ փոխադարձ ըմբեռնում է եղել, թե ինչպես կարելի է լուծել այդ հարցերը, ես չեմ տեսնում։ Եվ այս ամենից հստակ կարելի է մեկ եզրահանգման գալ, որ Ռուսաստանի Դաշնությունը չի փոխել իր քաղաքականությունը, Վլադիմիր Պուտինը չի փոխել իր մոտեցումները Հայաստանի մասով։ Սա է մեզ արձանագրում։ Հաջորդը
Մարիա Զախարովայի հայտարարությունը երիտասարդական ֆորումի ժամանակ Հայաստանի մասով հերթական սուտն է։ Զախարովան ասում է, որ Հայաստանը դիմել էր հապկին, բայց ինչի համար, ասում է Լեռնային Ղարաբաղի համար, որի անկախությունը չէր ճանաչել, նույնիսկ չէր ճանաչել, որ Լեռնային Ղարաբաղը միացվի Հայաստանին եւ ասում էին արիք պաշտպանեք մեզ ումից ինչի համար եւ այդպես շարունակ այդպիսի հարցեր է տալիս Զախարովան, ասում է այդ հարցերը ոչ թե մեզ են ուղված, այլ Երևանին։ Բայց իրականությունը այն է, բոլորս էլ գիտենք, իմաստ ունի թե չունի, ճիշտ ասած սա կրկին քննարկելը, բայց պետք է ռուսական ստին միանշանակ հակազդել։ Փաստ է այդ ամենը կա հրապարակված համացանցում բազմաթիվ հրապարակումներով օրը, ժամը, տարեթիվը թեև Հայաստանը դիպել հապկին եւ ինչի համար։ Երբ որ Հայաստանի սուվերեն տարածքների նկատմամբ եղավ ագրեսիա ադրբեջանական կողմից, ահա այդ ժամանակ Հայաստանը դիմեց հապկին։ Լեռնային Ղարաբաղի պատերազմի ժամանակ, 44-օրյա պատերազմի ժամանակ Հայաստանը չի դիմել հապկին։ Նման բան գոյություն չունի, չի եղել նման բան։ Բայց Զախարովան ասում է, թե իբր Հայաստանը դիմել է հապկին։ Հապկին դիմել են արդեն կրկնեմ 44-օրյա պատերազմի ավարտից հետո, երբ որ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի սուվերեն տարածքների վրա։ Ավարտված էր այլևս 44-օրյա պատերազմը, հետո որ Ադրբեջան ագրեսիա իրականացրեց Հայաստանի սուվերեն տարածքների վրա, ահա այդ ժամանակ Հայաստանը դիմել է հապկին։ Բայց Զախարովան ստում է եւ սա եւս վկայում է այն մասին, որ իրենց հասարակությանը եւս համոզելու բան ունեն, ասելու թե ահա ինչու իրենք Հայաստանի հետ խնդիրներ ունեն, միշտ փորձում են Հայաստանին սխալ ձևով ներկայացնել իրենց հասարակությանը, իրենց երիտասարդությանը եւ այդպես շարունակ։ Պարզ է։ Հաջորդ հարցը, որը որ կարծում եմ ուշադրության արժանի է, դա հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակումն է ընտրությունների մասով, թե ինչ ընտրակաշառք է բաժանվել, որքան գործեր կան հարուցված։ Այստեղ շատ մանրամասն է ամեն ինչ ներկայացված, ես ընդհանրապես մի քանի թիվ եմ ձեր ուշադրությանը ներկայացնելու։ 87-ը ընդհանուր գործ կա, ձերբակալված է 263 անձ եւ քրեական հետապնդում կա 287 անձի նկատմամբ, մոտ 300 մարդու նկատմամբ։ Դուք պատկերացնում եք, չէ՞, ինչ մասշտաբների կոռուպցիոն սխեմաներ են գործել Հայաստանում ընտրություններից առաջ։ Շատ մեծ մասշտաբի կոռուպցիոն սխեմաներ են գործել։ Եթե մոտ 300-ը հայտնաբերվել են, ես կարծում եմ, որ սա 10 անգամ քիչ է։ Սա իմ պատկերացում։ Իսկն շատ մեծ կարող է լինել այդ սխեման, ես չեմ ցանկանում այդ սխեմաների մեջ մտնել, նույնիսկ մտածել, բայց ահռելի մեծ սխեմաներ են գործել միանշանակ, որպեսզի փորձեն ազդել Հայաստանի ընտրությունների վրա։ Հաջորդ տեղեկությունը, որը որ ուշադրության արժանի է, կրկին Ռոսսելխոզնադզորից է։ Իրենք հայտարարում են, որ կանխել են Բելարուսից Ռուսաստան կեղծ փաստաթղթերով հայկական ծագման ծաղիկների ներմուծման մասով, ինչ որ խմիչքների տեսքով սորցել ծաղիկները, այսինքն լրիվ ապուշություն, անհետեցություն, բայց ես այդ ամենի մեջ նույնպես տեսնում եմ քաղաքական գիծ, քաղաքական հայտարարությունների ֆոն։ Ռուսաստանում հենց այնպես, որևիցե հայտարարություն կամ հրապարակում չի արվում, այն էլ Ռոսսելխոզնադզորի կողմից, սա վկայում է այն մասին, որ ռուսները կրկին շարունակում են իրենց հին երգը երգել։ Բայց կրկին արիք մի պահ վերադառնանք Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցին, ես գրեթե համոզված եմ, որ Փաշինյանը հատուկ էր զանգել Վլադիմիր Պուտինին, որ վերջնականապես ճշտի հիմա ինչ է անում Ռուսաստանը, ինչ է ուզում։ Մեր ապրանքների նկատմամբ էմբարգոն լիարժեք աշխատելու է, թե չէ, թե իրենք հիմա հանելու են։ Այսինքն հարց է ուղում, որ հետո չասի, թե տես ես քեզ հարց չէի տվել, ես ձեզ դիմել եմ բազմիցս, դուք ոչինչ չարեցիք։ Հիմա մենք կգործենք այնպես, ինչպես որ ճիշտ կհամարենք։ Ես կարծում եմ, որ ժամանակը արդեն հասել է կամ հասնում է, որ Հայաստանը կայացնելու է ճիշտ որոշումներ եւ
այդ ճշգրտումները միանշանակ կարևոր էին եւ պետք էին Պուտինի եւ Փաշինյանի միջեւ, որպեսզի Հայաստանը արդեն դիմի կոնկրետ գործողությունների։ Հիմա անցնենք Ուկրաինայի հարցին։ Ռուս-ուկրաինական պատերազմը բավականին հետաքրքիր բնույթ է ստանում, անկեղծ ասեմ, որ նախկինի նմանը չէ, գրեթե ամեն օրվա ռեժիմով մենք ունենք շատ հետաքրքիր թեմաներ քննարկելու ռուս-ուկրաինական պատերազմից։ Սկսենք CNN-ի հրապարակումից, որ Թրամփի եւ Զելենսկիի միջև նախատեսված հանդիպումը հիմնականում լինելու է ընդհանուր տարաձայնությունների կարգավորմանը ուղղված, այստեղ հստակ երևում է մեկ բան, որ Միացյալ Նահանգները կրկին փորձում են չոր նախաձեռնություններով հանդես գալ, որպեսզի փորձեն առաջարկներ ներկայացնել ռուսներին եւ իբր լուծեն ռուս-ուկրաինական պատերազմը, իբր Ռուսաստանի դաշտես ուղարկի, քանի որ Ռուսաստանը իբր ձև է տալիս, թե փորձում է որ պատերազմը ավարտել, ինչ որ բանակցությունների հասնել կարգավորման, քանի որ Ռուսաստանը ձև է տալիս թե ուզում է բանակցել։ Այստեղ կարևորը որ Նետանյահուն նույնպես գտնվում է հիմա Միացյալ Նահանգներում եւ նա նույնպես հանդիպելու է Թրամփի հետ, չեմ կարծում որ Զելենսկին եւ Նետանյահուն հանդիպելու են։ Ուրեմն Միացյալ Նահանգները այցից առաջ կարևոր է այստեղ նշել, որ Զելենսկին Մեծ Բրիտանիայում էր եւ հանդիպել էր Մեծ Բրիտանիայի նոր վարչապետ Էնձի Բերնհեմի հետ, որքան հասկանում եմ, սա առաջին պաշտոնական հանդիպումներ Էնձի Բերնհեմի ընտրվելուց նշանակվելուց հետո Մեծ Բրիտանիայի վարչապետի պաշտոնում եւ հիմա կարևոր է հասկանալ թե ինչ բանակցություններ կլինեն Թրամփի եւ Զելենսկիի միջեւ։ Կարևոր է այստեղ նշել այն, որ օրեր առաջ Թրամփի կողմից շատ սիրված բլոգերիներ հարցազրույց տալիս Զելենսկին։ Նույնիսկ Թրամփը կիսվել էր այդ մասով, երբ որ Զելենսկին ասում է, թե իրենք շատ լավ իրար հասկացան Թրամփի հետ Պետրոսի տաճարում, Հռոմում, Վատիկանում։ Սա շատ կարևոր է, քանի որ այդ հայտարարությամբ կիսվեց Թրամփը եւ հաստատի Զելենսկին խորհրդանշ քայլ արեց, որ հիմա այս բանակցությունները արդեն ավելի լավ ձևով ընթանան։ Տեսնենք թե ինչ հայտարարություններ կլինեն Ուկրաինայի մասով, բայց տեսնում ենք, որ Զելենսկին դատարկ չի գնում։ Միացյալ Նահանգները դրանից առաջ, այսինքն այցից առաջ ինքը հստակ ասում էր, որ Ռուսաստանի Դաշնությունը օգնել է Իրանին արբանյակների միջոցով, թե ուր հարված են, ինչպես հարված են, նկարել է նախ ամերիկյան բազաները տրամադրել է Իրանին եւ հետո հարվածներից հետո էլ նկարել եւ տրամադրել է Իրանին այդ բազաները արդեն որոնց վրա անկել են իրանական հրթիռները, այդ հրապարակումները, որը որ անում է Իրանը, դրանք ռուսական արբանյակների աշխատանքի արդյունքներ են։ Եթե այսպիսի հայտարարություններ անում Զելենսկին, մենք միայն կարող ենք ենթադրել այն, որ Զելենսկին դատարկ չի գնացել Միացյալ Նահանգներ։ Նրանց բացի Թրամփն էլ արել այդ մասով հայտարարություն, ասելով որ շատ հնարավոր է որ Պուտինը օգնել է Իրանին, Թրամփն է ասում, ինքը անպայման կհարցանի այդ մասին Վլադիմիր Պուտինին, բայց դա էական նշանակություն չի ունեցել։ Այսինքն Թրամփը ուզում է ասել, որ էական նշանակություն չի ունեցել ռուսական օգնությունը, չնայած մենք տեսնում ենք, որ լավ էլ Իրանը կարողացել է հարվածներ հասցնել ամերիկյան ռազմաբազաների։ Բավականին հետաքրքիր իրավիճակ է։ Թրամփի այս հայտարարությունների վրա հենվելը մեծ մենք իրականությունը տեսնում ենք, Թրամփը երկու երես ունի, մեկը հայտարարությունների համար, մեկը գործողությունների, ես այդ մասին միշտ խոսել եմ, դրա համար հենվել Թրամփի հայտարարությունների վրա բարդ է։ Մեկ բան փաստ է, այնինչ հայտարարում է Թրամփը, այնինչ քննարկում է, այդ հարցերը ակտուալ են, այսինքն այդ հարցերը կան օրակարգում, բայց թե ինչ նպատակով ինչպես է անում հայտարարություն, դա լրիվ ուրիշ հարց է, այսինքն հիմա ակտուալ հարցերից մեկը այն է, որ Ռուսաստանը օգնել է Իրանին։ Պատերազմը բավականին լուրջ ձևով կարող է ընդհարցակվել, դրա մասին մենք երեկ ենք խոսել։ Ուկրաինայի արտգործնախարար Անդրեյ Սիբիգան հաստատի պատասխանել է իրանական սպառնալիքներին, շատ կոշտ ձևով է պատասխանել, ասելով որ Թեհրանը
մասնակից է ռուսական ագրեսիային ընդդեմ Ուկրաինայի, նրանք նոր չէ որ պատերազմում են Ուկրաինայի դեմ, հստակ հասկացրել է դա Ուկրաինայի արտգործ նախարարը եւ նշել է նույն ժամանակ, որ Իրանը իրավունք չունի խոսելու ՄԱԿ-ի կանոնադրությունից եւ ՄԱԿ-ի կանոնադրության հետևում պահկվելով սպառնալ մեզ։ Հիմնականում այս ցևի, այս ոճի հայտարարությամբ է հանդես եկել Ուկրաինայի արտգործ նախարար Անդրեյ Սիբիգան։ Թրամփը Իրանի մասով կրկին հայտարարում է, որ տեսնում եք Իրան, Ուկրաինա իրար է խառնվել։ Այսպիսի իրավիճակում ենք ցավոք սրտի ապրում, որ մեզ էլ արդեն դժվար տարանջատել որտեղ է Իրանի պատերազմը, որտեղ Ուկրաինայի, քանի որ Թրամփի հայտարարությունները, Զելենսկիի հայտարարությունները Ուկրաինայից, Իրանից ամեն ինչ խառնել են իրար, ինչալուց Իրաքին էլ մենք հիմա կանդրադառնանք, այդտեղ էլ այդ ամենի մեջ կհամոզվեք։ Թրամփը ասում է, որ Իրանը կրկին բանակցություններ է պահանջել, բանակցություններ են վարում իրենց հետ, մի խոսքով այս ամենի վրա նույնպես ես չեմ կարող հենվել, ասում է, որ հուտիներին դեռևս չեն հարվածել, բայց եթե պետք լինի հուտիներին էլ կհարվածենք։ Իսրայելի մասով Թրամփը ասում է, որ իրենց գոյությամբ մեզ են պարտական, ինքը ունի փոքրիկ տարաձայնություններ Նետանյահուի հետ, բայց ընդհանուր առմամբ իրենց հայացքները համընկնում են Իրանի մասով, Թուրքիային է գովել, Իսրայելի կոնտեքստում, որ շատ հզոր բանակ ունի, ուժեղ տեխնոլոգիաներ, շատ հզոր երկիր է, իրեն շատ լավ են վերաբերվում, ամենակարևորը դա է, իրեն շատ լավ են վերաբերվում թուրքերը։ Էրդողանը իրեն շատ լավ է վերաբերվում եւ հասկացնում է, որ եթե մենք թույլ տանք, ապա Իսրայելին կբզգատեն թուրքերը, մոտավորապես այդպիսի ակնարկներ Թրամփի կողմից չեմ կարծում, որ լուրջ ուշադրության արժանի են այդ հայտարարությունները, բայց այստեղ մեկ կարևոր հետաքրքիր հարց կա, որը վերաբերում է Իրաքին։ Անցած գիշեր Իրանը կրկին հարվածներ է հասցրել Իրաքում քրդերին։ Առնվազն 7 օբյեկտների է հարվածել Իրանը խմբավորումների քրդական։ Այստեղ հատկապես նշում է Էրբիլը, որտեղ որ շատ ուժեղ ձևով ամրացված են քրդերը եւ նաեւ հաղորդագրության մեջ նշվում է, որ քրդական հրամանատարական շտաբի է հարված հասցրել Իրանը։ Սա արդեն որ երրորդ հարվածն է, ուրեմն նշանակում է այս ամենը մեկ բան, որ Իրանը մտահոգ է, որ քրդերը ամուր են եւ քրդերը ցանկացած պահի կարող են ներխուժել Իրան կամ փորձեն ինչ-որ խմբերով ներխուժել Իրան։ Հիշում եք Թրամփի հայտարարությունները եւ Միացյալ Նահանգների աշխատանքը քրդերի մասով։ Ուրիշ հետաքրքիր տեղեկություն էլ կա, որ Իրանում իբր մեկ խումբ է ձերբակալվել, զինված խմբավորում է ձերբակալվել, որը որ գործել է ուկրաինական կողմի հանձնարարությունների ներքո։ Ահա այսպիսի հայտարարություն է արել Իրաքի վարչապետի ազգային անվտանգության գծով խորհրդականը։ Նրա խոսքերով Իրաքի հետախուզությունը հայտնաբերել է այս փաստը, որ Ուկրաինան լուրջ միջամտել է, այդպիսի խմբավորում է ստեղծել Իրաքի տարածքում։ Իրանք կարողացել են այդ ամենը հայտնաբերել, ձերբակալել են այդ խմբավորումը, նույնիսկ արդեն ձերբակալումից հետո իրենք խոստովանել են, որ հանձնարարություններ էին ստանում Կիևից։ Եթե սա համապատասխանում է իրականության, ինչ գործ ունի Ուկրաինան Իրաքում, ինչ նպատակներ ունի, ինչու են ստեղծել այնտեղ ինչ-որ խմբավորում եւ ղեկավարել այդ խմբավորումը, ես կարծում եմ, որ այս հարցի պատասխանը նույնպես շատ պարզ է։ Իրան, նպատակը Իրանն է։ Սա կարող է լինել քաղաքական հայտարարություն, որևիցե կապ չունեցող իրականության հետ, բայց կարող է եւ իրականության հետ կապ ունեցող հայտարարություն լինել, եւ սա կապում ենք նաեւ մեր նախորդ տեղեկության հետ Իրանի մասով, որ Իրանը հարվածներ է հասցնում Իրաքին, իրաքյան քրդերին, եւ սա առաջին օրը չէ։ Նաեւ կարեւոր է հիշել մեկ հետաքրքիր փաստ, որը որ ընդամենը կարծում եմ 2 ամսվա պատմություն ունի, որ Իսրայելը նույնպես փոքրիկ ռազմաբազայի նման ինչ-որ օբյեկտեր կարողացել ժամանակավորապես ստեղծել Իրաքի տարածքում, բնականաբար կրկին
ընդդեմ Իրանի։ Այսինքն Իրաքը հիմա փաստացի կարող է պոլիգոն դառնալ Ուկրաինայի համար, Իսրայելի համար, Միացյալ Նահանգների համար եւ հիմնական ուժը ընդդեմ Իրանի կարող է կրկին դառնան քրդերը։ Տեսնում եք, Իսրայել, Ուկրաինա, Միացյալ Նահանգներ փորձում են ամրացնել քրդերին, որպեսզի ինչ որ գործողություններ ապագայում կարող է փորձեն, որպեսզի ապագայում ինչ որ գործողություններ կարողանան իրականացնել ընդդեմ Իրանի։ Դրա համար Իրանն էլ զգուշանալով եւ համագործակցելով Իրաքի կառավարության հետ այդպիսի հարվածներ է հասցնում քրդերին։ Այստեղ կարևոր է մեկ բան էլ ավելացնել, որ Իրաքում կան նաև այն միլիցիա, այն իրաքյան միլիցիա կոչվող խմբավորումները, որոնք որ շիա են իրանցիների նման եւ ինչ որ միտեղ համարվում են Իրանի պրոքսի ուժերը Իրաքում եւ դրանք էլ շատ ակտիվ, եթե հիշում եք, հարվածներ էին հասցնում Իրաքում ամերիկյան զորքերին եւ ամերիկյան ներկայության։ Իրաքը բավականին հետաքրքիր երկիր է, պատկերացրեք։ Քրդերը կան։ Հիմա ինչպես նշեցի, Իսրայելն է ներգրավված, Միացյալ Նահանգներն է ներգրավված, Ուկրաինան է ներգրավված, Միացյալ Նահանգները հողի վրա այնտեղ կա։ Իսրայելը տեսանք որ կարող է ինչ որ բաներ ստեղծել, հեռանալ, Ուկրաինան մտնում է։ Այդ միլիցիա խմբավորումը կա, Իրաքի իշխանությունը կա, մի խոսքով շատ անկայուն իրավիճակ ցանկացած բահի կարող է ստեղծվել նաև Իրաքում եւ Իրաքը կարող է շատ հեշտ ձևով օգտագործվել ընդդեմ Իրանի։ Հիմնականում այսքանը սիրելի հայրենակիցներ, հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։